Վարուժան Բալաբեկի Պողոսյան ծնվել է 1963 թվականին Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում։ Մասնակցել է Արցախի ազատագրմանը, կազմավորել եւ գլխավորել է Վան կամավորական ջոկատը։ Եղել է ԵԿՄ եւ Արցախի ազատամարտիկների միության անդամ, մասնակցել է ապրիլյան քարոլիային։ 2008 թվականից ապրել է Հադրութում, սեպտեմբերի 27-ից որպես կամավոր մարտնչել է Ջրականում, Հադրութում։ Զոհվել է հոկտեմբերի 10-ին դիպուկահարի գնդակից, պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալով։